Բարեձեզ հարգելի գործընկերներ, բարեձեզ հարգելի հյուրեր։ Այսօր մենք խոսելու ենք կենդանիների պաշտպանության մասին։ Այսօր մենք հյուրընկալել ենք կենդանիների պաշտպանության Dingo Team հասարակական կազմակերպության եւ ղեկավարին, եւ աշխատակիցներին, անդամներին, եւ փորձելու ենք պարզել ով ավելի շատ գուցե հարցը դնենք պաշտպանության կարիք ունի մարդիկ անտուն կենդանիներից թե անտուն կենդանիները մարդկանցից, իսկ գուցե Հայաստանում այդ հարցը արդեն լուծված է։ Եվ այսպես կենդանիների պաշտպանության Dingo Team հասարակական կազմակերպության ղեկավար Օսանա Հովսեփյան։ Խնդրեմ ներկայացրեք վիճակը ամբողջ աշխարհում անտուն կենդանիների հարցը կարծես թե ինչ որ որոշ երկրներ լուծել են։ Լուծված է արդյոք Հայաստանում այդ հարցը։ Արդյոք անտուն կենդանիները շարունակում են վտանգ ներկայացնել մարդկանց համար եւ արդյոք մարդիկ շարունակում են վայրագորեն նրանց ոչնչացնելու ճանապարհը վայրագորեն են շարունակում ոչնչացնել նրանց, այո։ Ուրեմն ինչ խոսք մարդ կենդանի հարաբերությունը մեր հասարակության մեջ բավականին սրված է եւ դա բոլորն են տեսնում, քանի որ հասարակության մեջ ավելի շատ վատ է վերաբերվում կենդանիների նկատմամբ, քան լավ։ Սակայն ես ուզում եմ նշել, որ ես նոր եմ վերադառնում ընտանի կենդանիների բարեկեցության միջազգային համաժողովից, որտեղ կային մի շարք կազմակերպություններին մասնակցում ամբողջ աշխարհից, մոտ 300 կազմակերպություն եւ ես ինձ հետ բերել եմ բոլոր կազմակերպությունների փորձը, թե ինչպես են նրանք լուծում իրենց երկրներում այդ խնդիրը եւ ասեմ, որ բավականին երկրներում այդ խնդիրը լուծված է։ Իհարկե ոչ բոլոր երկրներն են, որ իսպառ լուծել է, սակայն Եվրոպական երկրների մեծ մասը այդ խնդիրը լուծել է եւ իսկ մյուս մասը գտնվում է լուծման արդեն բավականին լավ փուլում։ Հայաստանում կոնկրետ այդ խնդիրը դեռ շատ բացեր ունի, որովհետեւ միջև վերջ նույնիսկ խնդիր ուսումնասիրված չէ։ Իսկ եթե խնդիր ուսումնասիրված չէ, այն չի կարող իր լուծումը գտնել դրամաբանական։ Դրա համար նախ եւ առաջ մենք պետք է ունենանք որոշակի մասնագետներ, նույն շների գլխաքանակ հաշվելու մասնագետներ, նույն քարտեզագրողներ եւ այդ մասնագետների պակասից մենք այսպես ասած քաղաքապետարանը իրեն թվեր է ներկայացնում, որոնք ոչ մի հիմք չունեն, ոչ մի բանի արդյունքում չեն։ Օրինակ ներկայացնում է, որ կա 46000 շուն եւ այդ թիվը ներկայացվում է արդեն 6-7 տարի շարունակ, այն դեպքում, երբ պետական բյուջեից $500,000 համարժեք դրամ է դուրս գրվում ամեն տարի։ Այսինքն, եթե այդ շների ստերջացման եւ այսպես ճակերտավոր ասած վնասազերծման, որն իրականում սպանդն է, եւ եթե 6 տարի շարունակ դուրս է գրվում այդ գումարը, սակայն շների թիվը չի փոխվում, դա արդեն թույլ է տալիս հասկանալ, որ բնականաբար այդ գումարը չի ծախսվում ճիշտ նպատակով եւ բացի այդ ճիշտ նպատակը այստեղ այն է, որ միակ ելքը, որով նրանք կարող են հարցը լուծել, դա մասսայական ստերիլիզացիան է, ինչպես ցույց է տալիս այդ հարցը լուծած երկրների փորձը, քանի որ եթե չկա մասսայական ստերիլիզացիա եւ ստերիլիզացիայի հետ կատարվում է նաեւ սպանդ, տեսակը սկսում է մի քանի անգամ ավելի արագ զարգանալ եւ ագրեսիվանալ, հետեւաբար այդ ագրեսիվության միջոցով նաեւ խնդիրներ են լինում հասարակության հետ Եվ շատ դեպքերում հասարակությունը ինքն է իր մեթոդներով փորձում հաշվեհարդար տեսնել կենդանիների հետ, մենք շատ դաժան դեպքերի ենք հանդիպում, քանի որ մեր կազմակերպությունը ունի նաև շտապօգնության բաժին։ Այդ պատճառով մեզ տարբեր ահազանգեր են գալիս հենց հասարակության կողմից կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի։ Սակայն քանի դեռ պետական մասշտաբով այդ խնդրին լուծում չի տրվում, հասարակության հետ ավելի դժվար է։ Կարող եք ասել ինչու չի լուծվում պետականորեն այդ հարցը, ինչու քաղաքապետարանը տարիներ շարունակ ես գիտեմ, որ այդ խնդիրը դրված է։ 20 տարի այդ խնդրի մասին անընդհատ ամեն տարի խոսում ենք։ Ձեր կարծիքով դուք չեք համագործակցում եք ձեր դիտարկումները, ինչու առ այսօր լուծված չէ այդ խնդիրը, ինչու են փողոցներում անտուն շներ, ուրեմն այդքան շատ մեծ քանակությամբ, որոնք դրանցից ոմանք նաև շներից մեծ մասը նաև կարող է կատաղած վիճակում լինել եւ հարձակվող լինել, մենք չենք կարող Բացատրեմ ինչու է խնդիր նախ նույն կատաղած շների, որովհետև եթե նույն, ասենք, այս պահին Unigraphics-ն է զբաղվում այդ գործունեությամբ, եթե նրանք զբաղվում են, բռնում են, տանում են նոր որոշում են, շունը քնեցման ենթակա է, թե ստերջացման ենթակա է, նախ բռնել հաջողվում է միայն խելոք շներին, այսինքն եթե նրանք վերցնել եւ վնասազերծել, նրանք բնականաբար վերցնում են խելոք շների, որոնց հնարավոր է բռնել, իսկ ագրեսիվ տեսակը մնում է դրսում։ Դրանով էլ է պայմանավորված այն, որ ավելի շատ ագրեսիվ շներ են լինում, չնայած ագրեսիվ շները հիմնականում դառնում են մարդու վերաբերմունքից, փորձը ցույց է տալիս, որ
90%-ով հիմնականում շները հարձակում են այն մարդկանց վրա, ովքեր չեն սիրում կենդանիներին։ Այսինքն դա նշանակում է նրանք ինչ որ ժեստեր են անում, շները տարբեր, այսինքն մարդիկ նաև պետք է իմանան որոշակի ձև, թե ինչպես վերաբերվեն շներին։ Մենք շուտով հաղորդում ենք ունենալու, որտեղ շաբաթը մեկ եթեր է գնալու այդ հաղորդաշարը, որտեղ մարդկանց տրվելու է ինֆորմացիա, թե ինչպես վերաբերվել շներին, որպեսզի հարձակումներից խուսափել, որպեսզի խուսափել տարբեր, ասենք, վարակներ վերցնելուց կենդանիներից եւ այլն։ Ես կներեք Սուսաննա ջան, եթե թույլ կտաք քաղաքապետարանի մասով ասեմ, հա, ինչ է քաղաքապետարանը ամեն տարի այդքան գումար հատկացնում եւ խնդիրը չի լուծվում։ Այստեղ կա ավելի գլոբալ հարց ու կա ավելի լոկալ հարց։ Գլոբալը դա պետբյուջեից գումարների մղման սա հերթական ձևն է, եթե անկեղծ լինենք։ Այսինքն գումարը ամեն տարի, գումարը դուրս է գրվում, ամեն տարի ներկայացվում է նույն թվականակը, այսինքն քաղաքապետարանը ներկայացնում է նույն թվականակը, որ այդքան շուն պետք է ստերիլիզացվի, վնասազերծվի եւ ամեն տարի նույն գումարը դուրս է գրվում, անգամ այս տարի ինչքան ես գիտեմ գումարը ավելացել է 220 միլիոն է դարձել, որ եթե ինչ որ կազմակերպություն կոչված է այդ հարցը լուծելու, կարծում եմ, որ պետք է միանշանակ գլխականակի կամ պակաս լիներ կամ ինչ որ գործունեության արդյունավետություն ցույց տրվեր, ինչը ցույց չի տրվում քաղաքապետարանի կողմից։ Ինչ վերաբերում է մեր կողմից նրանց հետ համագործակցությանը, իհարկե կան ծրագրեր, որի շրջանակներում մենք քաղաքապետարանի հետ համագործակցում ենք եւ այդ համագործակցությունը թե մեզ է օգուտ բերում, թե իհարկե իրենց, բայց գլոբալ առումով որևէ համագործակցություն քաղաքապետարանի հետ չկա։ Ու կազմակերպությունը Unigraphics-ը, որը տարիներ շարունակ մրցույթը շահում է, կարելի ասել մենաշնոր է արդեն ձեռք բերել այդ մրցույթում շահելու, ինքը տարիներ շարունակ ուղղակի զբաղվում է դրանով ու ստանում քաղաքապետարանի կողմից հատկացվող գումարը $500,000, որի մասին մենք անդադ խոսում ենք։ Բայց խնդիրը այդպես էլ լուծում չի ստանում։ Որ իրականում իր գործառույթները չի իրականացնում, շուտով շատ հաճախ պարզապես սատկացնում են ամենադաժան ձևով, տանում են աղբանոցներն են նետում։ Այդ դեպքում ինչի է այստեղ ամեն անգամ միևնույն դեպքում ինքը շահում ու ինչու է այսքան այսպիսի հողովների արձագանքներ չի ստանում։ Դե նախ նշեցի ամենահիմնական պատճառը, այստեղ այսինքն կարելի ասել գնում է ինչ որտեղ համագործակցություն այդ կազմակերպության եւ քաղաքապետարանի միջեւ։ Գիտեք, ես հիմա չեմ ուզում ուղղակի մանրամասնեմ քաղաքական ենթատեքստեր այս ամեն ինչի, թե ով է, ինչի է, ով բարեկամն է, ինչի է մրցույթ շահում եւ այլն։ Փաստը մնում է փաստ, որ ամեն տարի այդ մրցույթը շահում է մի կազմակերպություն, ինչպես են մեզ պատճառաբանում մրցույթը շահելու, այսպես ասած, հիմքերը, ասում են, որ մրցույթի ժամանակ ուղղակի պետական գնումների, այսպես ասած, մրցույթ կա, չէ, որը հայտարարվում է, այդ պետական գնումների հայտարարվող մրցույթի համաձայն մենք պետք է ունենանք, այսինքն կազմակերպությունը, որը մասնակցում է մրցույթին, պետք է ունենա առնվազն 3 տարվա, չէ, 3 տարվա փորձ տվյալ ոլորտում։ Հետաքրքիր է ոնց կարող է ինչ որ մի կազմակերպություն ունենա 3 տարվա փորձ, այն պարագայում, երբ որ միայն մի կազմակերպությունը արդեն բավական երկար տարիներ շահում այդ մրցույթը իրականացնում այդ գործառույթները։ Եվ որևէ փոփոխություն մրցույթի անցկացման օրենքներում չկան։ Այսինքն իրենք դրել են MC օրենք, որ միայն այդ կազմակերպությունը կարող է փաստացի դիմել։ Քանի տարի է 2006 թվականից 7 արդեն 7 թվականից Unigraphics-ն է շահում։ Ես գիտեմ, որ ձեր կազմակերպությունը ունի շների կացարան եւ այսօր կացարանի ղեկավարը մեզ հետ է Լուսի, հա? Այո։ Հարությունյանը Լուսի, եթե կարելի է ոնց եք դուք կացարան տեղափոխում շներին, ոնց եք խնամում, ինչքան գումար է պահանջվում, որպեսզի խնամեն եւ արդյոք պետությունը մասնակցում է այդ խնամքի մեջ, թե ոչ, ինչ հիմունքներով է, մի խոսքով այդ կացարանի մասին պատմեք։ Պետք է սկսենք ուրեմն նրանից, որ մենք ունենք շտապ օգնության բաժին, այսինքն դա արագ արձագանքման բաժինն է, երբ որ ահազանգ ենք ստանում բնակիչներից մեծամասամբ եւ մեզ տեղեկացնում են, որ որևէ տեղում կա վիրավոր, հիվանդ, որևէ կենդանի, մեր շտապ օգնության կամավորները անմիջապես արձագանքում են, այո, եւ պետք է նշեմ, որ ամեն ինչը մեր խմբում արվում է կամավորական հիմունքներով եւ չունենք ընդհանրապես պետության կողմից որևէ աջակցություն կամ հովանավորություն, դա կլինի նյութական, ինչ որ ուրիշ տեսքով։ Եվ կացարանում արդեն սկսում ենք նրանց կլինի դա բուժումը, կլինի որդեգրման ակցիան եւ սկսում ենք խնամել։ Ինչ ֆինանսական միջոցներով եք դուք դա անում։ Մենք դա անում ենք կրկին անգամ կամավորական հիմունքներով, այսինքն դա արվում է կամավորների գրպանից։ Նվիրատվությունները նախատեսել են նման կացարան, պետությունը չպետք է նախատեսի նման կացարան։ Մենք Հայաստանում, Երևանում չպետք է ունենանք նման կացարան, պետական։
Ձեր բարի կամքի շնորհիվ մենք ունենք փաստորեն նման բան։ Նման կացարան պետք է լինի, եթե իհարկե ծրագիրը ճիշտ իրականացվեր, դա նախատեսում էր նաև կացարան։ Սակայն կացարան, որպես այդպեսին կամ միայն փրկեն կենդաններին կացարանը, որտեղ կա 250 շուն, որը էլի միայն նվիրատվություններով է գործում, եւ մեր կացարանը, որը էլի գործում է նվիրատվություններով։ Այսինքն որևէ պետական կացարան, որպես այդպեսին գոյություն չունի։ Տեսեք, մի հավելում անում, հա, Unigraphics-ը, որը զբաղվում է այդ գործառույթով, շների վնասազերծման, ինքը պետք է ունենար կացարան, եթե ներկայացներ համապատասխան ծրագիր ու օրինակ իրականացներ այն գործառույթները, որ իրականացնում է Դինգոն, այսինքն շանը փողոցից վերցնի, տանի իր մոտ պահի, ստերջացնի կամ եթե հիվանդ է շունը, չգիտեմ, ծայրահեղ դեպքում քնեցնի, իսկ այնուհետև կամ տեր գտնի կամ այդ կացարանում պահի այդ շունը, բայց նման ծրագիր գոյություն չունի, շուն ուղղակի փողոցից վերցվում եւ ոչնչացվում է։ Եվ եթե կարելի ավելացնեմ, հենց վերջերս Unigraphics-ի աշխատակիցները իրենց ասուլիսի ժամանակ հայտարարեցին, որ երբ որ կենդանին վերցում է փողոցից, 13 օր պետք է մնա կացարանում, մինչև որ նրա ետևից ինչ-որ մեկը կգա, թե ոչ։ Բայց ինչպես մեր փորձն է ցույց տալիս, անգամ 24 ժամ հետո, երբ որ մենք դիմում ենք որևէ կենդանու համար, որ ուզում ենք վերցնել, այդ կենդանին այլևս չկա։ Եվ իրենց կացարանները միշտ փակ են մեր առաջ բոլոր դեպքերում։ Ոչ միայն մեր առաջ, ցանկացած կենդանասեր անհատի առաջ իրենց դռները փակ են։ Լավ, դա հարցի մի կողմն է։ Հարցի մյուս կողմը, ինչպես հասարակությանը պաշտպանել վտանգավոր հարձակումներից անօթևանշների, չգիտեմ, ուրիշ այլ կերպ։ Եթե կարելի է, ես Նախ սկսենք նրանից, որ պետք է նախ ստիպել, որպեսզի ծրագիրը ճիշտ իրականացվի, որովհետև օրինակ եթե այդ բակում լինի մեկ ստերջացված շուն, այդ շունը ապրի այդտեղ ենթադրենք 10 տարի, այդտեղ ոհմակներ չեն գոյանա, սկսենք այդտեղ շունը կլինի պատվաստված, այսինքն խնդիրներ չեն լինի, որովհետև շունը կճանաչի բոլոր բնակիչներին, բայց քանի որ բնակիչները չեն ուզում իրենց բակում որևէ մշտական շուն, նրանք անդադ կանչում են գալիս հավաքում, տանում են նորերն են գալիս, նորերը ու այդպես ոհմակներն անդադ կուտակում, ինչը դառնում է, այսինքն այդ ագրեսիվ շները առաջանում են մարդկային գործոնից են նրանք առաջանում։ Իսկ թե ինչպես պաշտպանել, պետք է պարզապես ստիպել, որպեսզի կազմակերպություն ճիշտ աշխատի եւ արդյունքում մի քանի տարի հետո ճիշտ աշխատանքի դեպքում մենք այլևս չենք ունենա թափառող շուն, քանի որ մեր երկիրը կարող է լինել ամենալավ օրինակը այդ ասպարեզում։ Սցենարը պատկերում ներկայացրեք ձեր առաջարկող սցենարը։ Ինչ պետք է ասենք այսօր ենք մենք սկսում այդ խնդիրը լուծել, չնայած ասենք խնդիրը շատ վաղուց է։ Եվ ամեն օր մենք իմանում ենք, ճիշտ է, ոչ ամեն օր է լինում վտանգավոր հարձակումներ, բայց ես գիտեմ վերջերս է լինի երեխայի վրա հարձակվել են, կծոտել են եւ այլն։ Վտանգներ կան։ Ինչ է պետք անել ըստ ձեզ, դուք մասնագետ եք։ Դե նայեք, ասեմ վտանգը ոչ միայն մարդու համար է, այստեղ նաեւ կենդանու համար է, որովհետեւ մարդիկ էլ նաեւ կենդաններ նենց բաներ են անում, որ ուղղակի սարսափել կարելի է։ Բայց եթե այս պահին խոսում ենք մարդկանց մասին, ես ասեմ այսպես, եթե դուք ասում եք սխեմա ներկայացնեմ, ինչպես է հարցը լուծվում, ներկայացնեմ մի բակի, այսպես ասած, փոքրիկ օրինակ ներկայացնեմ։ Մի բակում ենթադրենք կա շուն, նա ունեցավ ձագեր։ Այդ շունը պետք է պաշտպանի իր ձագերին։ Զույգավորման շրջանում նրա հետևից գալիս են արուշներ եւ այդտեղ արդեն ագրեսիվ շնային մթնոլորտ է ստեղծվում։ Եթե նրանք կանչում են կազմակերպությանը, դա ենթադրենք առաջին բակն է, շունը ստերջացվեց։ Շունը այլևս չի ցանկանում զույգավորվել, հետեւաբար ոհմակներ չեն կուտակվում, նա ձագեր չի ունենում, ոչ մեկին չի պաշտպանում, նա պատվաստված է։ Այսինքն նա ապրում է բակում երկար տարիներ, ճանաչում է բոլոր բնակիչներին եւ բակ չեն գալիս որևէ այլ շներ եւ բացի այդ առնետների խնդիրն է լուծում, որովհետեւ եթե կա աղբ, եթե վերացնենք շներին, աղբը իր հետ բերելու է այլ կենդանիներ։ Եթե չբերի առնետներ, կլինեն այլ միջատներ, մի խոսքով ավելի մեծ կլինի խնդիրը։ Այսինքն շան արկայությունը բակում առնետների դեմ կապայքարի միջոց է։ Նաեւ անպայման։ Իհարկե աղբի մնացորդը, որը կա, չէ, ի վերջո, եթե բնություն է, եթե կա այդ աղբը, պետք է լինի այդ աղբը ուտող կենդանին։ Եթե դա չլինի շունը, դա լինելու են առնետները, որտեղ կատուները միայն առնետների դեմ պայքարել չեն կարող։ Կարելի է։ Եթե կարելի է ստեղծել, ինչու չի իրականացում, դա ծախսական է, թե ավելի տրանսպանտ է, թե բավականին չի։ Դե բացատրեմ ինչու չի իրականացվում, որովհետև նախ ստերջացման միջոցով հարցի իսպառ կլուծվի եւ ասենք 3 տարի հետո պետբյուջեից գումար դուրս գրելու առիթ չի լինի դա մեկ, երկրորդը ստերջացնելը արժի, ասենք 10-ից 15000 դրամ, իսկ սպանելը դուք ինքներդ հաշվեք, մաքսիմում 1000 դրամ նստի կամ անվճար լինի։ Այսինքն ամեն շան ստերջացման համար կարելի է խնայել 10-ից 15000 դրամ։
Դա շատ կարճ հաշվարկ է։ Երևանի տվյալներ են միայն, թե դուք Հայաստանով եք զբաղվում այլ քաղաքներում։ Այռաժմ միայն Երևանի։ Ձեր տվյալներով, չգիտեմ ոնց եք հաշվում, դուք կասկածի ենթարկեցիք այդ թիվը, որը քաղաքապետարանն է, որով ղեկավարվում է քաղաքը։ Ձեր թվերը ինչպիսին են անօթևան շների։ Անօթևան շների դա շատ պարզ հաշվարկ է նույն քաղաքապետանի ներկայացրած թիվը, որտեղ նույն եթե 46000-ը բաժանենք Երևանի մակերեսին, ապա մենք կունենանք ամեն մետրի վրա կամ ամեն մի քանի մետրի վրա մի շուն, որը անհնար թիվ է, այսինքն նույնիսկ 10 միլիոն բնակչություն ունեցող Մոսկվայում հաշվարկվել է այն դեպքում, երբ որ այնտեղ մասնագետներ կան, ընդամենը 20000 շուն։ Այսինքն ինչպես կարող է 20000 շուն լինել Մոսկվայում եւ 46000 շուն Երևանում։ Դա ուղղակի անհնար թիվ է։ Չէ, բայց ֆիզիկապես այդքան շուն մենք ամեն վայրկյան պետք է ուրեմն շուն տեսնեինք։ Ամեն թաղում պետք է 10-15 հատ շուն լիներ, sense Այո, ու այնտեղ մասնագետներ կան, քարտեզագրողներ կան, իսկ մեր մոտ, երբ որ մենք հարցնում ենք քաղաքապետարանի թիվը որտեղից, չգիտեն ինչ պատասխանեն, որտեղից ով է հաշվել այդ թիվը։ Այսինքն այդ թիվը շատ պարզ է։ 220 միլիոն դրամը բաժանում են, թե քանի շան հետ պետք է աշխատվի, որ այդքան գումարը դուրս գրվի, եւ ստանում են այդ թիվը։ Մաթեմատիկական հաշվարկ։ Դուք եղել եք այն լաբորատորիաներում, որտեղ շների ստերիլիզացնում են, ինչպիսի պայմաններ են, ինչպիսի ծախս է։ Դուք ասեք 15000 դրամ։ Դա իրենց ներկայացրած թիվն է, չէ, այդ գումարը ինձ պաշտոնական ներկայացրած թիվն է։ Էքերին 13000, արուներին կարծեմ 10 չեմ հիշում, բայց 10-ից 15-ի մեջ էր տատանվում։ Լավ, ձեր կազմակերպությունը ինչով է զբաղվում։ Մեր կազմակերպությունը զբաղվում է ստերջացմամբ կենդանների, որդեգրման եւ շտապօգնությամբ եւ միջոցառումներով։ Այո, մենք ստերջացնում ենք կոնկրետ այն բակերում, երբ բնակիչները մեզ դիմում են եւ ասում են, որ մենք պատրաստ ենք պահել շանը եւ ստերջացնում ենք մեր որդեգրման տրվող կենդանիներին։ Եվ ինչքան է դեռ ձեր եւ Ոյ շատ հարաբերական է։ Մեզ մոտ բժիշկները բավականին մեծ զեղչերով են աշխատում, բայց իհարկե մեզ մոտ շատ ավելի թանկ է ստացվում, քան Unigрафի դեպքում։ 15-ից 20000-ի կարգի է ստացվում։ Ով է հոգում այդ ծախսը։ Նույնիսկ ավելի շատ։ Բարեգործական նվիրատվությունները, միայն նվիրատվություններով։ Մեծ բարեգործներ, որ ինչ կարող եք ասել։ Չէ, որպես այդպեսին մեծ բարեգործներ, այսինքն մեր մոտ սկսում է 1000 դրամից մինչև որոշակի գումար, բայց մեզ մոտ միշտ կա ֆինանսական խնդիր, այսինքն մենք միշտ ստերջացնում ենք, հետո նոր պարտքով գումարը տալիս ենք, այսինքն մենք չունենք որևէ բյուջե, որևէ խոշոր ֆինանսավորում, մենք ինքնես մեր գրպանից ենք դնում, որ այդ պարտքերը փակենք։ Շատ են լինում սիտուատիվ իրավիճակային լուծումներ, այսինքն ահա զանգել են, շունենկել են մեքենայի տակ եւ այլն, իմանում ենք խնդիրը, գնում ենք, բերում ենք, տանում ենք վիրահատության, հետո կազմակերպում ենք շտաբ դրամահավաք, էլի ամենը մեր կամավորների միջոցով ու այդ դրամահավաքի ստացված գումարները, որոնք ի դեպ միշտ չի, որ ամբողջությամբ են հավաքվում, տալիս ենք արդեն շամբուժմանը, բայց դա շատ դժվար գործ է։ Ես գիտեմ, որ սոցիալական ճգնաժամային ձեր ազգերը ինչքանով է սոցիալական ցանցը օգնում ձեր շրջագործությունից։ Կարելի ասել, մենք հիմնականում այդ սոցիալական ցանցի միջոցով էլ գործում ենք, որտեղ մեր ամբողջ ահազանգերն էլ ենք ցանցի միջոցով ստանում, քանի որ մենք թեժգից որպես այդպեսին չունենք դեռ դրամահավաքներն էլ ենք ցանցի միջոցով անում։ Եթե դուք ահազանգ եք ստանում, որ կատաղած շուն կա, ինչ եք անում։ Կատաղաչների դեպքում մեզ մոտ մի քիչ բարդ է, քանի որ մեր կացարանը խիստ սահմանափակ է եւ մենք չենք կարող ուղղակի շանը վերցնել եւ այնտեղ պահել մշտական։ Մենք պահում ենք շներին եւ տալիս ենք որդեգրման։ Այսինքն կատաղաչների դեպքում մենք փորձում ենք բնակիչներին բացատրել, որ նրանք պետք է, որպեսզի նրանք ստիպեն համապատասխան կազմակերպությանը Unigрафին, այսինքն հետևողական լինեն, որպեսզի շունը ստերջացվի եւ կամ ինչ-որ հեռուտեղ բաց թողնվի կամ ստերջացնելուց հետո նրանք բավականին այդ ագրեսիան նստում է։ Հա դուք բոլոր դեպքերում համագործակցում եք այդ կազմակերպության հետ։ Չէ, մենք չենք փորձում ենք համագործակցել, չնայած որ նրանք չեն ուզում։ Եթե մեզ լինի, մենք շատ մեծ ուրախությամբ կհամագործակցենք իրականում։ Ուղղակի նրանք հիմնականում ինչքան հնարավոր է հեռու են պահում մեզ իրենց։ Ինչու՞։ Դե որովհետև մենք իրենց մի պարզ պատճառով խանգարում ենք, անընդհատ իրենց արածները ջրերես ենք հանում, անընդհատ ստիպում ենք, որպեսզի իրենք աշխատեն, բնակիչներն անընդհատ ստիպում ենք, ասում ենք, թե իրենց պարտականությունը որն է, որպեսզի բնակիչներն անընդհատ պահանջեն նրանցից, չէ՞ որ բնակիչները չգիտեն, բնակիչները գիտեն, թե այդ մեքենան եկավ, շանը տարավ, ինչ լավ է, պահելու է, շատերը ուղղակի խիղճը հանգստացնելով կանչում են ու վերջ, գիտեն թե շան տանում են, լավ պահում են։ Տեսեք, այստեղ է գալիս այն խնդիրը, որ ինչքանով հասարակության մեջ կա կենդանա
մարդասիրության այդ մթնոլորտը ինչքանով է զարգացած, որովհետև հիմնականում մարդիկ ինչ են անում, շունը գիշերը հաչում է, ես ինքս կենդանասեր եմ, բայց ինձ այդ ամեն ինչը անհանգստություն է պատճառում։ Մարդիկ զանգում են, կանչում են, որ գան, տանեն, շներին վնասազերծեն, այսինքն միայն իրանք այդ շանը չտեսնեն եւ չլսեն։ Շատ քիչ տոկոսն է, որ պատրաստ է այս շներին պահի, բայց այսօր ես պետք է նշեմ, որ հասարակության շրջանում ամեն դեպքում փոփոխություն կա ու դրական միտում է նկատվում, դրա համար կարող եմ անգամ օրինակ բերել վերջին ԱԻՆ-ի դեպքը, երբ որ շունը ընկել էր գետար գետը ու ԱԻՆ փրկարար ծառայության աշխատակիցները եկան, հանեցին շանը, ամբողջ սրճարանի անձնակազմը, որը պահում էր այդ շանը իր մոտ, ծափեր տալիս եւ այլն, այսինքն ինչ որ դրական միտում միանշանակ էր, բայց դրա համար շատ լուրջ աշխատանք է պետք անել թե հասարակության հետ, թե մամուլը մեզ աջակցի, հա, ընդհանուր նյութեր գրվեն եւ այլն, որպեսզի որովհետեւ ի վերջո կենթանասիրությունն ու մարդասիրությունը ընդհանրապես իրարից եկեք չտարանջատենք, եթե մենք մարդատյաց ենք, ապա չենք սիրում կենթանի, իսկ եթե կենթանատյաց ենք, հաստատ դժվարությամբ սիրենք մարդկանց, մի քիչ այդ ամեն ինչը կապված։ Իսկ մարզերի հետ կապված Երևանից դուրս ընդհանրապես եթե հասանք ստանում եք, զբաղվում եք դրանով չեք զբաղվում։ Գիտեք, մարզերի դեպքում մեզ մոտ մի քիչ բարդ է, որովհետև մեր կամավորները մեծամասամբ Երևանից են, ու մենք մեր ռեսուրսները դեռ մեզ թույլ չի տալիս ունենալ նույն, ասենք, մեքենան, որպեսզի մենք կարողանանք գնանք։ Մարզերից փորձում ենք օգնենք հնարավորինս, բայց Երևանի նման չենք կարող մարզերի հետ աշխատել բնական։ Դեպքեր եղել են, անգամ մեր կամավորներից եղել են դեպքեր, որ մարզերից ահազանգից օրինակ մոտիկ մարզերի հետ օրինակ համարի Երևանի նման աշխատում ենք, բայց ասենք հեռու մարզերի հետ մի քիչ խնդիրներ առաջանում։ Չէ, եթե կատուների հետ խնդիր ալնում, նաև կատուներ, բայց քանի որ պետականորեն այսպես ասած շներն են հետապնդվում, հիմնականում սահմանափակ է խիստ քանակը ձեր պահելու տեղի կացարանի իսկ քանի շնորհ կարող կոնկրետ մեր կացարանը 20 տեղանոց է, սակայն մեր խնամքի տակ մոտ 50 շուն կա, այսինքն ունենք նաև օրավարձով շներ, որ շտապ է եղել դեպքը, չեն կարողացել տանել կացան տեղ չկա, պահում ենք օրավարձով, այսինքն կան մարդիկ, ովքեր պահում են, նաև կամավորների տներում շներ կան, այսինքն 50-ից 60 կենթանի մեր խնամքի տակ մինիմում կա, չնայած որ կացարանը 20 տեղանոց է։ 46000-ի մեջ 50-60 շունը դա լուծում չի։ Դե 50-60 դա ձեր հեռանկարը, ձեր պլանները։ Նախ ասեմ, որ 50-60 շուն ինքը ռեգուլյար չի, մեզ մոտ ամսեկան 70-ից 90 շուն է որդեգրվում միայն, այսինքն այդ 50-60-ը անդադ շները գնում են, նորերն են գալիս, գնում են, նորերն են գալիս, որդեգրվում է։ Այդ առումով էլ դրական միտումը հասարակության շրջանում ակնհայտ է, այսինքն այն ժամանակ ոչ մեկ չէր մտածի, որ կարելի է շուն վերցնել փողոցից, որին ուղղակի բուժել են, ճիշտ է, մենք շատ հարցում աջակցում ենք, որովհետև արդեն բուժված եւ մաքուր շանն ենք տալիս տիրոջը, բայց այն մտածելակերպը, որ ոչ թե մենք գնում ենք անպայման ցեղատեսակ ենք առնում հատուկ, այլ դրսից վերցված շուն ենք պահում, դա կարծում եմ շատ դրական միտում է հասարակության։ Օրինակ, հա, շատ մարդիկ են մեզ գրում, որ ես ուզում եի շուն գնել, բայց որոշեցի փրկեմ եւ որդեգրեմ, ու դա արդեն գրագետ վերաբերմունքի մշակույթն է զարգանում, արդեն դա մեզ մոտ շանը տալ էի նկատնեք, այո։ Մեզ միայն կարևոր է, որ շանը լավ պահեն, որդեգրման կոնկրետ լուսին խոսա է որդեգրման բաժնի մասին, որտեվ ինքն ավելի շատ զբաղվում։ Չէ, մեր նպատակը շանը փողոց չվերադարձնելն է։ Եթե ինչ որ մեկը պատրաստ է այդ շանը իր մոտ վերցնի ու պահի, իհարկե մենք փորձում ենք նաև 2011 թվականից ի վեր արդեն մոտ 1500 կենթանի որդեգրվել է մեր ցանցի միջոցով։ 2011-ից։ Քանիսին եք ստերիլիզացրել։ Մոտ 300 կենթանի ստերիլիզացրել ենք այդ ընթացքում։ 1500-ը։ Մոտ։ Իսկ ոչնչացնում եք։ Միայն ծայրահեղ դեպքում, ասենք, եթե կենթանին այնքան հիվանդը որ չի բուժվելու կամ տանջվում է, դեպքում քնեցնում ենք։ Ուրիշ ոչ մի դեպքում։ Միայն եթե փրկության այլ ելք չկա, քնեցնում ենք։ Ասենք ողնաշարի տրավմա է ստացել եւ այլևս ոչինչ հնարավոր չի անել։ Պետության դեպքում ինչպես է արվում, որդեգրում չի իրականացվում։ Չէ, որդեգրում իրականացնում են միայն մեր կազմակերպությունը։ Քնեցնել չի նախատեսվում, օրենքով սպանել։ Իրենք իրենց ծրագրով իրենք քնեցնում են, բայց իրականում իրենք չեն քնեցնում, որովհետև մենք գտել էինք 2 տարի առաջ այդ հորը, որտեղ նրանք լցնում էին կենթանիներն ու բարաշենում, մենք անգամ ներկայացրել ենք այդ նկարների լրատվությամբ, բոլորը կրակած կամ ծակած գործիքներով վնասված շներ էին, այսինքն քնեցնելու մասին խոսք գնալ չի կարող։
ու բաց հորեր ոչ մի սանիտարահիգիենիկ նորմ պահպանված չէ, իրար վրա տենց լցրած Հենց այդտեղից դուրս գալ եւ մարդու համար դա շատ վտանգավոր կարող է լինել։ Նախ պետք է օրենք, որը մենք չունենք։ Սակայն մենք հիմա աշխատում ենք կոնկրետ օրենքի նախագիծ արդեն ներկայացրել ենք ազգային ժողով եւ այն գտնվում է արդեն մշակման փուլում, հուսով եմ մենք շուտով կունենանք։ Մեր կազմակերպությունը եւ Propose բարեգործականը միասին այո օրենքով սահմանելու։ Այսինքն օրենքը նախատեսում է, օրենքը կարգավորում է այդ հարաբերությունները մարդ-կենդանի եւ նախատեսում է արդեն համապատասխանաբար պատիժներ դաժան վերաբերմունքի դեպքում, ինչպես որ նորմալ երկրներում այսօրվա օրինագծում մենք իհարկե մենք հենց եվրոպական կոնվենցիան ենք վերցրել եւ համապատասխանեցրել մեր երկրին եւ ներկայացրել։ Ասեմ ինչու՞մ է, օրենքի Այո, արդեն մշակման փուլում է ազգային ժողովում։ Օրենքը կարգավորում է հատկապես այն հանգամանքը, բացի այն որ ոլորտը, հա, այնտեղ մանրուքներ կան, պետք է դնչկալով լինի շունը եւ այլն, դա այդքան է կարեւոր չէ, եթե մենք ուզում ենք ոլորտը կարգավորենք, այստեղ կարգավորումը հիմնական հարցը կենթանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի դեպքում մենք ունենք այսօր միայն վարչական պատասխանատվություն, որևէ քրեական պատասխանատվություն դրա համար չի նախատեսվում, այսինքն ով ինչ ուզի կարող անի, մի որոշ գումար չնչին գումար է սահմանված, վճարի եւ ամեն ինչ նորմալ կլինի իր մոտ։ Այս օրինագծով դրա համար կնախատեսվի նաեւ քրեական պատասխանատվություն, այսինքն կենթանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի համար օրինագիծը սահմանելու է նաեւ քրեական պատասխանատվություն։ Դուք ներկայացնելու եք նախագիծը, դուք աշխատում եք նախագծի վրա։ Արդեն ներկայացրել ենք։ Օրինագիծը արդեն ազգային ժողովում է, պատգամավորները եւ համապատասխան հանձնաժողովի նախագահ աշխատում են օրինագծի մշակման վրա, Հիմա շատ ակտիվ աշխատում ենք, ժամկետ չեն նշում, բայց շուտ է լինելու, որովհետեւ տենց ակտիվ աշխատում են, այսինքն այնտեղ դրված չի ուղղակի, էլի։ Իհարկե, նույն ասենք, եթե մենք ունենայինք օրենք, այդ նույն կրակած եւ գործիքով ծակաչների դեպքում, եթե կային փաստերը, մենք կարող ենք որոշակի քայլեր ձեռնարկել, բայց այս դեպքում ոչինչ չենք կարող անել, որովհետեւ չունենք օրենք։ Ինչ վերաբերում է կներեք։ Անպայման ամբողջ Հայաստանի դեպքում անպայման։ Իհարկե, միանշանակ, ասեք դուք բան։ Հա, մրցույթի մասին հարցրեց, դուք նշեցիք ինչ է արվում, հա, այդ մրցույթի կանոնները փոխելու համար, մրցույթի կանոնները իրականում փոխելու համար, հա, երևի թե կամ պետք է ինչ-որ բացառություն արվի այս ոլորտի համար, կամ ասենց է այսպես էլ մնալու է, որովհետև ուրիշ միջոց չկա, կառավարության սահմանած պետական գնումների մասին օրենքն է սա եւ այդ մրցույթով է իրականացվում, այդ կանոնակարգով է իրականացվում մրցույթը, որևէ բան փոխել հնարավոր չի։ Մենք անգամ այս հարցով դիմել ենք ՏՄՊՊՀ, բայց որևէ օգնություն նրանցից չստացանք, նրանք ասացին, որ մրցույթի կանոններն են այդպիսին, օրենքն է այդպիսին, հա, եւ շահում են բնականաբար անգամ հարցնեմ ձեր ծրագրերը, ուրեմն առաջինը օրենքն է, դուք օրենքին եք հետամուտ լինելու, էլ ինչ եք նախատեսում անել, ավելացնել, պակասեցնել, ինչ ծրագիր ունեք դուք։ Ուրեմն մենք հիմա ունենք հասարակության հետ աշխատելու ակտիվ ծրագրեր, մենք հիմա իրականացնում ենք հայտնի մարդիկ հանուն անտուն կենթանիների նախագիծը, որտեղ հայտնի մարդիկ կոչ են անում սիրել կենթանիների եւ անտուն կենթանի ворթեգրել։ Մենք պատրաստում ենք ինչպես արդեն ասացի Դինգո հաղորդաշար, որը կլինի եթերում շաբաթական մեկ անգամ, արդեն շուտով, որը եւ ինֆորմատիվ է եւ դաստիարակչական եւ մեր մասին, մեր գործունեության մասին է խոսվելու, ինչպես նաեւ պլանավորում ենք մի քիչ ավելի մեծացնել մեր կացարանը։ Մի խոսքով պլանները բավականին շատ են։ Հիմնականում գործունեության ծավալի ավելացումն է, որքան ժամանակ է դուք արդեն աշխատում եք։ Ընդհանրապես մենք այս կենթանի պաշտպանությամբ զբաղվում ենք 2009 թվականից, բայց որպես այդպես պաշտոնական Դինգո 2011-ից։ Այսինքն երկրորդ տարին եք դուք աշխատում։ Որպես Դինգո, հա, բայց այդ նույն անձնակազմը այսօր մեր երկրորդ ամյակն է։ Ես շնորհավորում եմ ձեզ, այսօր Սելանականի այդ օրը դուք մեծ գործ եք իհարկե անում եւ ձեր անդամների թիվը ովքեր են ձեզ միանում, բաց է, կարող են էլի մարդիկ միանալ ձեզ։ Մեզ կարող են միանալ ցանկացած բոլոր կենթանասեր մարդիկ, ովքեր իրենց օրվա մեջ կարող են ժամանակ գտնել օգնելու կենթանիներին։ Մեր խումբը կազմված է մոտ 2000 հոգուց։ Մեզ հետևում են ավելի քան 10000 մարդ, այսինքն Facebook-յան էջում, եւ այդ թիվը օր-օրի է աճում, այսինքն ձնագնդիկի նման, սարից գլորվող ձնագնդիկի նման այն մեծանում է։ Գիտեք, շատ մեծ խնդիր կա շանը կերակրելու, ես ինքս շուն եմ պահում արդեն 12 տարի է, մեծ շուն ունենք տանը, եւ դե կերակրում եմ, բայց խնդիր կա, դուք ոնց եք լուծում այդ
կերի հարց է։ Ֆինանսական առումով է։ Ոչ, կեր շատ, ասենք, ինչպես եք հայթայթում կերը ձեր խնամող շների համար եւ արդյոք դուք կարող եք կանգնակարգել այլ շներին եւս կեր տրամադրելը կամ ինչ-որ հավաքել։ Հա, իհարկե լինում են սննդահավաքներ եւ ինչպես նշեցինք արդեն դրամահավաքներ։ Սննդահավաքների դեպքում մենք հավաքվերցնում ենք, ասենք, կամավորների ծովորցանկությունի, բրինձ, գրեչկա ու նաեւ մարդիկ ինչ-որ ուտելիք, ամիսը մեկ ինչ-որ հավաքեն կամ դպրոցներում կամ եւ այսպիսի ակցիաներ ունենում ենք։ Մենք արել ենք այդպիսի ակցիաներ, այո։ Եվ համագործակցում ենք եւ երիտասարդների հետ որոշ համալսարաններից կան մի խումբ երիտասարդներ կենթանասեր, ովքեր համագործակցում են դպրոցներից եւ այո անում են այդպիսի սննդահավաքներ եւ հետո գալիս են կացարան, համ շունիկներին են տեսնում, համ այսինքն այսօր կարող են ոչ անել ով չգիտեր մինչ այժմ, բայց կցանկանա միանալ, գուցե աջակցել, գուցե կազմակերպել, գուցե երեխաները ինչ որ թիմով հավաքվեն, օգնեն, չէ՞ որ այդտեղից է գալիս սերը դեպի կենթանին։ Մենք նաև այդպիսի միջոցառումներ անում ենք, որ երեխաները հանդիպում են մեր շունիկների հետ, սիրում են, շփվում են։ Եվ կանխում դաժան վերաբերմունքը երեխաներին։ Այո, որտեղ հենց ընտանիքից է գալիս ու հենց փոքրուց է գալիս այդ վերաբերմունքը դեպի կենթանին։ Այսինքն երբ որ փողոցում քայլում են ու ասենք մի այսքան փոքրիկ ձակուկ է ու մայրը մի ասենք ինչ որ հիստերիկ բաներով, բայ մոտ չգնաս, հիմա քեզ կհոշոտի, չգիտեմ ինչ, բնականաբար երեխայի մոտ ինչ որ սադիստական բան կա եւ միգուցե նաեւ ինքնապաշտպանության փորձ, որ կարելի է ասենք այդ փոքրիկ անօգնական ձակուկի գլուխը մեծ քարով ջնջխել, որովհետեւ դա իրեն կարող է վնասել։ Բայց շատ ծնողներ էլ կան, որ նույնիսկ են այսպես լավ մեծ շունիկներին մոտենում են, ասում են դե սիրի, տես ինչ լավն է։ Այսինքն այդ ամեն ինչը շատ կարևոր է փոքրուց դաստիարակել երեխայի մեջ եւ սեր ու մեզ համար դա շատ կարևոր է աշխատել ապագա սերունդների հետ։ Մենք հատուկ ծրագրեր ունենք, ուզում ենք նաև կրթական ծրագրեր իրականացնենք, դպրոցներում դասընթացներ լինեն, որոշակի դասաժամի շրջանակներում։ Այսինքն դուք ինչ-որ գրականություն երևի պետք է նախատեսեք։ Մենք արդեն ունենք պլաններ, մեր բժշկության պատմություններով հեքիաթի գիրք ենք ցանկանում տպագրել եւ բաժանել բոլոր մանկատների եւ դպրոցների երեխաներին։ Արդեն այդ հեքիաթները գրվում են եւ շատ կարճ ժամանակահատվածով կլինեն։ Ոնց որ ես մոտավորապես բացեցի հնարավորինս ձեր գործունեություն, կա ինչ-որ բան, որ դուք անում եք, մենք դրա մասին դեռ չխոսեցինք կամ կցանկանայի դրա մասին ասել, որ իմանային մարդիկ միանային ձեզ։ Կցանկանայի նաև ասել, որ մեր կազմակերպությունը մեր Աջակից Հերման Խնդիրյանի օգնությամբ բացել է նաև Dingo եւ Daisy ֆոտոստուդիա, որից ստացված հասույթը ամբողջությամբ օգնում է մեր կենդանիներին, չնայած այն դեռ ամբողջությամբ նոր է, դեռ որևէ հասույթ առանձնապես չի բերում, բայց մենք այնտեղ իրականացնում ենք պրոֆեսիոնալ ֆոտոսեսիաներ, որի ամբողջ հասույթը օգնում է կենդանիներին։ Մեր կողմից իրականացվող յուրաքանչյուր ակցիայի ստացված գումար գնում է կենդանիներին օգնելուն, այսինքն մեր խնամքի ներքո գտնվող կենդանիներին բուժելուն, օգնելուն եւ այլն, նրանց խնդիրները լուծելուն։ Որևէ գումար չի գնում այլ կարիքների համար։ Եղավ շատ շնորհակալություն, հուսանք, որ դուք եթե 2 տարում դուք արդեն այսքան արել եք եւ այսքան եռանդուն եք, գուցե ձեզ մոտ ամեն ինչ ստացվի, գուցե մրցույթներ անեք, եթե ոչ թափառող շուների, այլ նաև տոհմական շուների, եւ հենց մենք ուզում ենք իրական ցուցահանդեսներ անել եւ այդ գումարները շատ միջոցառումների ծրագրեր ունենք, եթե հետևեք մեր Facebook каналին ամեն ինչը եւ մենք ուզում ենք ցույց տանք, որ ոչ միայն մաքրացող կենդանիները կարող են ցուցահանդես ունենալ, այլ շատ մարդիկ, ովքեր ունեն ոչ մաքրացող կենդանիներ, կարող են բերել եւ ցույց տալ, թե նրանք ինչքան գեղեցիկ, խնամված, առողջ ու հավատարիմ ու վարժեցված կարող են լինել։ Դա նոր մշակույթ է գուցե մեզ մոտ եւ դուք այդ մշակույթը սերմանում եք, տանում եք, վարում եք, գուցե ձեզ մոտ ամեն ինչ ստացվի եւ երեխաները դաժան նորեն չվերաբերվեն շներին եւ հակառակը բացապես գիտեք, որ ասում եք, եթե մեծ շուն է մոտենանք, սիրենք, դուք չեք կարող երաշխավորել, որ այդ դա կա երաշխավորել չեն կարող, բայց ես ձեզ ուղղակի ուզում մի բան ասել, որ 2 տարվա ընթացքում ես ինքս շտապօգնության խմբի մեջ կամ նաեւ ու երբ որ մեզ շատ անգամներ ահազանգել են, որ այստեղ կա, ասենք, կատաղած շուն ու եղել է անկեղծ եմ ասում, բավականին մեծ չափերի գամփրներ, քիչ կանանատն է, 50-60 կիլոանոց ինքը մեծ գամփր է։ Ու երբ որ մոտենում ես
ես կոնկրետ իմ պրակտիկայում չեմ տեսել երբևէ կատաղած կամ ագրեսիվ շուն։ Երբևէ չի եղել, որ որևէ կենդանի ինչ որ ձևով վատ կամ ագրեսիվ վերաբերմունք ունենա իմ կամ մեր թիմի անդամներից մեկին։ Կատաղություն, հիվանդությունը իրականում մեր մոտ չկա։ Եկեք անկեղծ խոսենք, որպես մասնագետ կարող եմ ասել, դա մեծամասամբ լինում է ավելի հեռու Այսինքն որտեղ կան գայլեր, աղվեսներ, մայրաքաղաքում կատաղություն հիվանդությունը մի քիչ աբսուրդային է, որովհետև 10-15 տարի է չի գրանցվել նման դեպք։ Եթե նման դեպք գրանցվի, դա այնքան մեծ այո, եւ ինքը անմիջապես այդ վարակը, այդ ամեն ինչը կտարածվի։ Դրա համար մի քիչ երբ որ մարդը ինֆորմացված է, ինքը զինված է։ Այսինքն երբ որ մարդը ունի ինֆորմացիայի պակաս, ինքը կարող լինի անդադ պանիկայի մեջ, վախենա որ վայ, հիմա ես կկպնեմ, ինձ ինչ-որ մի բան կանցնի, բայց դա այդպես չի։ Եթե դուք կենթանում նույնիսկ փողոցից վերցնում եք, անում եք իր պատվաստումները, լվա թափումը, ճիշտ թափումը, լողացնում եք եւ հետեւում եք կենթանում որևէ առողջական խնդիր նա չի կարող առաջացնել։ Եղավ ջան, հարցուների Հավուլիկի որ ասեցիք, ասենք հայտնի մարդկանց հետ է գործում անում ինչ-որ ակցիաներ, դե իհարկե, եթե ինչ-որ հայտնի մարդու սիրում են, նրա պատկամածը ընդունում են, ինձ հետաքրքիր է, այդ լավ, ըստ է լավ գաղափար, բայց ինչ ուզում են գնում են, աջակցում են, ձեր ընտարաշ գնում են, ձեզ օգնում են։ Հայտնի մարդիկ նկատենք։ Իմիջայլոց շատ ուրախությամբ պետք է նշեմ, որ ի տարբերություն ուրիշ երկրների մեզ մոտ ամենահեշտը հենց հայտնի մարդկանց հետ աշխատելն է, որովհետև նրանք շատ բարյացակամոր են եւ անմիջապես համաձայնում են, որ հա խնդիր չկա ու այդ ամեն ինչը անվճար, այսինքն բավականին սովոր են, որ Չէ, բայց շատ Չէ, այս դեպքում բավականին իրենք նշենք, որ բավական դրական արձագանքը ու շատն է։ ու շատ ողջունում են այդ գործունեությունը ու նրանցից շատերը իրենք էլ ունեն կենթանիներ ցեցեղական թե ворթեգրած Եթե հիշում եք, անգամ Նարեկ Բաբայանը վերջերս տեսահոլովակ նկարահանեց հենց այդ թեմատիկայով, դա տեղ ունեցավ հենց մեր ակցիայից, չէ՞, մեր ակցիայից հետո, անմիջապես հետո։ Մեր ակցիան բաներ հենց դուք եք Դա կարելի ասել մեր կողմից կազմակերպված է, որտեղ մեր ակցիայից հետո Նարեկը նման տեսահոլովակ նկարահանեց, շատ հուզիչ ու շատ գեղեցիկ։ Ու այդ նույն աստղերից շատերը կան հենց նույն մեր խմբում օրինակ, նրանցից շատերը հենց մեր խմբից կա աստղ, որ մեր խմբից ունե ворթեգրել։ Ու մեր բոլոր միջոցառումներին պարտադիր մասնակցություն եք պատրաստում։ Հուսանք կմեծանա։ Ոլորտում այո։ Ես ողջունում եմ ձեզ, շատ ուրախ եմ, ինքս շատ սիրում եմ կենթանի, ինչպես ասացի, ես ինքս շուն եմ պահում, դժվարությունները գիտեմ, ես չեմ պատկերացնում 50 շուն ոնց եք պահում, մենք մեկն ենք պահում դժվարությամբ, ես ցանկանում եմ, որպեսզի մեր երկրում երեխաները լինեն բարի, սիրեն, վտանգ չլինի, վտանգավոր չլինի եւ պետությունը նույնպես հոգա իր մասը, իր պատասխանատվության մասը լիարժեքորեն կատարի։ Ոչ թե գրի 46,000-46,000-ի գումարը վերցնի, ես չեմ ասում պետությունը այդպես է անում, բայց համենայն դեպս դեր կարգավորելու տեղեր կան, հուսանք, որ դուք կլինեք հետևողական։ Եղեք հետևողական։ Շնորհակալություն։